Սարուցիս, Երևանի քաղաքապետարանից ենք, ոստիկանության հետ համատեղ ծառայություն ենք իրականացնում, որպես սահմանափակման ենթակա օբյեկտ, հիմա ոստիկանությունը միատ իր ուսումնասիրություններն անի, մենք էլ մեր մասով առանձնահատկություն պետք է կազմենք։ Ինչ է կանում ստեղ ընդհանրապես։ Այսինքն ինչ գործ են դրանք։ Սիրողական ներսում։ Աղջիկա, չէ՞ ներսում։ Ո՞ր է ձեր թույլտվությունը, որ դուք իրավունք ունեք։ Թույլտվություն ունեք մերսման։ Կմոտենա ձեր բոլոր հարցերին կպատասխանի, լավ։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայությունը ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների և ոստիկանության կենտրոնական քնչական բաժնի ծառայողների հետ համատեղ իրականացնում են միջոցառումներ, կոնկրետ այսօր Պարոնյան Լեո այդ հատվածում սահմանափակման ենթակա օբյեկտների, այսինքն այդ մերսման սրահների մասով միջոցառում ենք իրականացնում։ Մերսման սրահները գործում են առանց համապատասխան թույլտվության։ Անձը հաստատող փաստաթուղթ, մեկ է ՍՊՄ ներկայացնող փաստաթուղթ, համոզվում։ Այդ փաստաթղթերը իմ մոտ չէ, բայց անձնագիրս իմ հոբերը։ Չէ, հաստատուղթել է, պետք որ հաստատենք։ Թույլտվությունը ապերք ձեր, ուր է ձեր թույլտվությունը մոտեցրեք ոստիկանությունում, քնչական վարչությունում մեր տեղեկություններով հարուցված է քրեական գործ, ըստ որի հիմա մենք մեր մասով արձանագրություն կկազմենք, ոստիկանները և քնիչները այս պահին աշխատում են։ Հիմա մեր պատասխանատվության տակ, եթե մենք ստեղ ենք արդեն, ուրեմն մենք հերթ անջատել եք, ես նկարելու սովորություն չունեմ, տեսախցիկից խուսափում եք, չեք խուսափում, որ առանց թույլտվության պետքա չանեք։ Հասկանում եմ, ինչ եք հասկանում։ Քանի անգամ են ձեզ զգուշացրել, որ չի թույլատրվում, այս ինչ գործունեություն, որ իրականացնում եք, սրա համար թույլտվություն է պետք։ Դուք իրավունք ունեք առանց առողջապահության նախարարության կողմից, առանց լիցենզավորված ներսուղու սիրողական ներսումներ իրականացնել։ Գովազդային ցուցանակները բազմիցս անգամ մենք փոկել ենք, տարել ենք, արձանագրություններ են կազմվել թե գովազդային ցուցանակների մասով, թե ՍԱՊՕՐԻՆ-ի իրենց գործունեության մասով, սակայն այս տնտեսվարողները իրենց ՍԱՊՕՐԻՆ-ի գործունեությունը շարունակում են, քաղաքապետարանը և ոստիկանությունը հետևողական են լինելու, որպեսզի նման դեպքերում հայտնաբերվեն, տուգանվեն և հնարավորության դեպքում նաև փակվեն։ Այս պահին արձանագրություն են կազմում, ոստիկաններն ու քնիչներն էլ իրենց համապատասխան գործողություններն են իրականացնում։ Տուգանք են նախատեսում առաջի անգամը 50-ից 100 000 դրամի չափով, երկրորդը 100-ից 200 000 դրամի չափով։ Կոնկրետես 3-4 օբյեկտները այսօր կփակվեն, կկնքվեն և քնչական վարչությունը հետագայում կանի իր անհրաժեշտ քնչական գործողությունները։